in Raccoon Creek, which is a small tributary to the Delaware River. Վիլանովա համասարանի ծովա գետ Նաթանիել Ուեսթոնը ուսումնասիրում է աղի եւ քաղցրահամ ջրերի ճահիճները։ Գիտության ազգային հիմնադրամի աջակցությամբ նա իր խմբի հետ հետազոտում է, թե ինչպես կարող են կլիմայական փոփոխությունները եւ ծովի մակարդակի բարձրացումը ազդել արդյունավետ էկոհամակարգի վրա։ Երբ օվկիանոսի մակարդակը բարձրանում է եւ ավելի քիչ քաղցրահամ ջուր է հոսում դեպի գետերը, քաղցրահամ ջրերի ճահիճներում աղի ջրի պարունակությունն ավելանում է։ Այնտեղ ապրող օրգանիզմների, բույսերի, կենդանիների եւ մանրէների համար դա մեծ փոփոխություն է։ Ըստ Ուեսթոնի, երկրագնդի կլիմայի տաքացման հետ օվկիանոսի ջրերը տաքանում են եւ ընդլայնվում, առաջացնելով ծովի մակարդակի բարձրացում, իսկ հալվող սառցաշերտերից եւ սառցադաշտերից հոսքն էլ ավելի ջուր է ավելացնում օվկիանոսում։ ՄԱԿ-ի նախաձեռնած կլիմայական փոփոխության միջ կառավարական խորհրդի գնահատմամբ մինչեւ 2100 թվականը ծովի մակարդակը կարող է բարձրանալ գրեթե 60 սանտիմետրով։ Սա մակերևույթի բարձրացման աղյուսակն է, դրա օգնությամբ մենք ճշգրիտ կչափենք ճահճի մակերեսը։ Այս սանդուղքն օգտագործում ենք ծովի տարբեր մակարդակներ ստանալու համար, տեսնելու թե ինչպես են բույսերն արձագանքում ջեր հեղեղներին։ Լաբորատորիայում հողի նմուշները կշռվում են եւ չորացվում։ Ուեսթոնը ցանկանում է պարզել իր ուսումնասիրած տարածքներում նստվածքակուտակման ցուցանիշը, ավելի լավ հասկանալու թե ինչպես է փոխվում ճահիճը։ Ուժեղ փոթորիկները կարող են խթանել ծովի մակարդակի բարձրացումը ափամերջ շրջաններում։ Սրանք ծայրահեղ փոփոխություններ են ափամերջ տարածքում բնակվող շատ մարդկանց ավելի խոցելի դարձնելու տեսանկյունից։ Ակնկալվում է, որ ապագա 50 տարիների ընթացքում փոթորիկների հետ կապված մահացության դեպքերն ու նյութական վնասները կավելանան։ Առողջ ճահիճները փոթորիկի ժամանակ արգելակի դեր են կատարում։ Դրանք ինկուբատոր են ձկների համար եւ ջրի զտման համակարգ են։ Ժամանակի ընթացքում դրանց պահպանումից է կախված նաեւ մեր առողջությունը։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։